Այստեղ եղած տարիներին ես գտել եմ հենց Մաշային, ով դարձավ անուն, ով դարձավ Հայաստանի ձայնը, ով կարողացավ իրեն ներկայացնել, ռեալիզացնել։ Պետք է հասկանանք արդյոք մեր ազատության չափ եւ սահմանը որտեղ է վերջանում։ Ես շատ սիրում եմ մեր սովորությունները, իհարկե, որից երբևիցե չեմ ուզի ձերբազատվել, որոնք իսկապես շատ պինդ են եւ դա է հենց մեր հայկականությունը ներկայացնում։ Մենք բոլորս փորձում ենք մեր խոսքով, մեր կարծիքով հեղափոխել դիմացինին եւ ճնշել։ Շատ կուզենայի, որ Հայաստանում ամեն մարդ ունենար ձևավորված իր մասին կարծիքը եւ շատ ավելի քիչ ուշադրություն դարձներ բացասական կարծիքներին։ Թռչեի մտքով տուն, ուր իմ մայրն էր արթուն, տեսնեի անդերում, մեր կանաչ մարգերում, ուր ծաղկունքն է բուրում,